որ դուք չեք ընդգրկվելու 26-ի նախընտրական ցուցակում, սա ինչպես կմեկնաբանեք։ Դե ես դրանցից մեկով կիսվել էի։ Դա այդ ապատեղեկատվությունն է, որի մասին անդադ խոսում եմ, էլի։ Այսինքն, տեսեք, դուք եկել եք հարցնում եք, հետո կհրապարակեք այս ամեն ինչը։ Իսկ լրատվական կոչվող միջոցներ կան, որոնք առանց խոսելու, առանց բանի, ինչ որ հրապարակում են բաներ, որոնք իրականության հետ կապ չունեն։ Այսինքն հաստատում ստացել եք, վարչությունը ձեզ ասել է։ Հաստատում պաշտոնական չեմ ստացել։ Բայց ինչ Հարց ու պատասխանի Իսկ ոչ պաշտոնականը, կներեք, եկեք չբարձրաձայնեմ, մինչև ես կունենամ պաշտոնական։ Հարց ու պատասխանի մասնակցել եք, ինչ հարցերի շրջանակ է եղել։ Հարցերը ինքը փակ նիստ է, տենց շատ բան չի, բայց պարզ է, որ հարցերը ուղղված են լինելու մասնակցելու նպատակներին, այսինքն ինչն է քեզ դրդում եւ այլն եւ այլն, այսինքն վերջը հասկանալ մարդը իրականում ինչ նպատակներ ունի, որ առաջադրվելու։ Արդյոք դա ինքնանպատակ է, թե ունի կոնկրետ տեսլականներ եւ այլն եւ այլն, էլի։ Այսինքն լուրջ մոտեցում է պարզապես։ Պարզապես, պարոն Բարսեղյան, նրանք, ովքեր մասնակցել են արդեն հարց ու պատասխանին, մեյլերին ստացել են պատասխան։ Կարող է նույնիսկ ես ստացել եմ, չեմ նայել։ Գուցե նայեք։ Եկեք փորձեմ նայեմ։ Իհարկե մենք։ Հա, բայց եկեք էկրանը չի։ Չէ, բնականաբար չեմ։ Հա։ Թեկնածությունը հաստատված է։ Փաստորեն մենք որ չգայինք, դուք ուշ կիմանայիք։ Հա, որովհետև այսօր ամբողջ ծանրաբեռնվածություն եւ այլն, այս չի որ ինձ չի հետաքրքրում, բայց Մենակ հարցերը տալուց հետո, այդ նիստից հետո քանի օր հետո է հաստատվում, թե այդ Ես երեկ գիշերն եմ ասել էլի շատ։ Այսինքն երեկը տեղ ունեցել հարց ու պատասխանը ձեր։ Մենակ յուրաքանչյուր թեկնածուին ինչքան են ժամանակ տրամադրում։ Կախված է թեկնածուից, կախված է պատասխաններից, կախված է ոնց կգնա խոսակցությունը։ Շնորհակալ։